24 апреля армяне всего мира вспоминают жертв геноцида, совершенного в отношении армянского народа в 1915 году. Многие государства на разных уровнях признали геноцид армян, но Турция до сих пор отрицает этот факт. Ежегодно 24 апреля в Армении и в диаспоре отмечается как День памяти невинных жертв геноцида. Утром в 10 часов в церкви Сурбсаркиса города Ниноцминда прошла литургия памяти жертвам геноцида. После литургии большое количество жителей Ниноцминского муниципалитета двинулось к центру культуры, чтобы возложить цветы к памятнику и почтить память жертв. Цанр виште, хиртаган таре дарсне, мец егерни. Мир мец корусныри. Гидек карми жаманак, ерт менк айс таредарса миш нашумейн лацов, каканов, анжапит. Байц има вонцор. Гарабагиян хахтанагиз. Мир айт зеркберумнер седо похвеле. Ев мер трамадручуна, ев интанапес мир урти мата цогучан дзеве. Минк Авели айспес панжатеринг тарсил, авели хамарцагинг тарсил. Ужнецану миравунг. Иск хажорт, ворбиси иравунг не рунена. Ворбиси карогана хет берелир корсраза. Ворбиси хахти ир ташнаму. Петки ужигана. Метаура пес ужигана, тантеса пес ужигана, каакакана пес ужигана. Дарна мек мец ужег заркатсат ергир, ев нор карогана лудзелир харцере. Шоговурт нам уни айспеси ми хаскатсутюн. Յուրաքանչյուր որդի կորուստ մոր համար գուցե պատերազմը ավարտվում է կամ ցավը սպիանում է, բայց նրա հոգում պատերազմը շարունակվում է դեռ։ Մեր ժողովուրդը, որ այսօր լացակումած և շատ ծանր, ամեն անգամ հիշում է այսօրը, իր մեջ պարունակում է մեծ խորուրդ, որը մի կողմից ցույց է տալիս մեր ազգի ողբերգությունը, իսկ մյուս կողմից ցույց է տալիս, որ մեր ազգը Փյունիկի նման կարող է ապրել, պիտի ապրի ու պիտի շատանա։ Այսօր մեր հայության համար ամենա դժվար, ամենա սև օրերից մեկն է այս, ինչի համար, չնայած իմ այդ բանը վերասրել է, մենք տոնում ենք որպես և հաշվում ենք սովածներին որպես սուրբ, սա եղերնի օրն է, այսինքն սրանից 102 տարի առաջ թուրքերը Թալիաթ Էնվերի գլխավորությամբ միլիոն ու կես հայերի տեղահան անեցին և սպանեցին, որովհետև քանի որ դրված էր հայկական հարցը և նրանք որոշել էին, որ հայկական հարցը պետք է լուծվի առանց հայերի, եթե թուրքը հայ չմնար, հայկական հարցը ինքնին լուծել վերջացել էր, և դրա համար էլ այդ, ինչպես ասում են, այդ ցեղասպանությունը, այդ սպանդը կատարեցին իրենք հայերի նկատմամբ, ու չնայած այդ գործողությունը կատարեցին, մեր հայությունը էլի կա, կաբրի ու կմնա ու կշարունակի իր մշակույթը, իր արվեստը, իր գիրը, իր գրականությունը։ В Центре культуры города Ниноцминды состоялось мероприятие, посвященное геноциду армян. Воспитанниками Центра культуры, музыкальной школы и культурно-образовательного центра «Рафаэль Джавах» было организовано мероприятие, посвященное 102-й годовщине геноциду армян. Որպես մեր ժողովրդի ամենաանմարելի ցավ, ու հայոց ցեղասպանությունը արդեն քանի տարի հասնելով հազար ու մի փաստաթղթերով, թեև հազարավոր ապացույցների, հարյուրավոր վկայությունների հայ և օտարազգի, սակայն մինչև այսօր թուրքական իշխանությունների կողմից տեղի չունեցած իրականություն է, իրադարձություն է, և չկա այն պետական մոտեցումը, որ նման մեղքը քաղում են միայն հրապարակավ, և որ իրուր աշխարի գերմանացիներ նման հայտարարում են իրենց կատարածը, ասենք հրեա ժողովրդի նկատմամբ։
Եվ խոցված ձերքով զինադրվելու եղբայրության նոր գաղափարներին, նոր մեծերի մահը քահակում, դեր սուքերի մեջ չարեն ծնեցիշ, ու բաղճակի զվող սիրտդ նետեցիշ, կարմիր գալիքի հրին բորբոքում, որ այդ բոցերում զտված, նորոգված, նորից ճայթքեցիր եղեգան փողից. Հատին գծում պարձնում էի, կամ պեղուզում, կարդից խելար խոտ շատ կերել, դրանից էր խելքը սկով։